Օպերայի միջանցքներում դեռ շրջում է սկանդալային ուրվականը, բայց երգիչները պատրաստվում են մեծ պրեմիերայի։ Հրավիրում են ճանապարհորդելու դեպի Ռեյմս։ Ռոսինիի օպերան բեմադրելու համար Հայաստանում է Գերմանիայից եկած հայ երգիչ Մկրտիչ Բաբաջանյանը։ Երկու ամիս առաջ, երբ պատրաստվում էին բեմ բարձրացնել կախարդական սրինգը, մասնագետը հանկարծ իմացավ, որ իրեն հրավիրած Կոնստանտին Օրբելյանին ազատում են պաշտոնից, անակնկալի եկավ։ Ստաբիլությունը լավ բան է, ինձ էլ, որ ես կարողանում հանգիստ աշխատեմ։ Հիմա էլ այստեղ ամեն մեկը հանգիստ իր գործն է անում, բայց կուլիսներում թեժ է տնօրենի ազատման լուրը։ Օրբելյանը դեռ գեղարվեստական ղեկավարն է, բայց դատական գործ է սկսել ընդդեմ մշակույթի նախարարի պարտականությունները կատարող Նազենի Ղարիբյանի, ում հրաժարականն էր երկու ամիս պահանջում օպերան։ Եթե օպերային թատրոնի աշխատակազմը ոտքի է կանգնել և մյուս մշակութային կենտրոն մեր պողակները, ղեկավարները, մշակութային գործիչները ոտքի են կանգնում հրաժարական ենք պահանջում, և դրանից հետո օպերային թատրոնում Նազենի Ղարիբյանը ինչպես պետք է աշխատի, հա, համարենք ինչ-որ մի ղեկավար էլ նա է, հա, լինելու, բայց չեմ պատկերացնում այդ աշխատանքը, և լոգիկայում չի տեղավորվում, թե ինչպես է ինքը համաձայնվել ինքը լինել այդ ղեկավարը։ Հայկ Տիգրանյանին անակնկալի է բերել լուրը, թե Նազենի Ղարիբյանը սկանդալը շրջանցել, համաձայնել է դառնալ օպերային թատրոնի կառավարման խորհրդի նախագահ, բայց արտիստները դեռ բավարարվել են հայտարարությամբ, դեմ են Տիկին Ղարիբյանին։ Մենք պարզապես մեր կորսն ենք շարնակի, մեր աշխատանքն ենք, նոր ներգայացում ունենք, ոգևորված աշխատում ենք, մենք մնացած հարցերով չենք զբաղվում։ Բաբաջանյանը երեք չէ առաջին օրն է խոսել Օրբելյանի հետ, տրամադրությունը տեղն է աշխատանքային, իսկ գերմանահայ երգչի համար ընդամենը ծիծաղելի են պնդումները, թե Օրբելյանը խնդրի առաջ կանգնեց, որովհետև երկու պաշտոն էր զբաղեցնում միաժամանակ։ Այս ժամանակ ես տրամադրությունը չունեմ, բայց ժպիտս եկավ, որովհետև ես ամբողջ Եվրոպայում եմ եղել և Ամերիկայում և բոլոր տեղեր, և տենց նման դեպքեր համարյա շատ-շատ է լինում, որ ասենք երկու պաշտոն միաժամանակ լինի, ուղղակի ասենք հաստեղ մի քիչ ավելի բորբոքված այդ պրոցեսը գնում, բայց դա նորմալ ասենք երևույթ է։ Օրբելյանը ոչ միայն հրավիրել է իրեն, այլև ճարել նոտաները, բոլոր մյուս դժվար գտնվող, բայց պետքական բաները ներկայացման համար։ Անկախ Նազենի Ղարիբյանի նորանոր նշանակումներից, այստեղ կենտրոնացած են պրեմիերայի վրա։ Ինքը հենց է գրված կարիկատուրային, ծաղրանկարային բուֆո օպերա է, հենց Ռոսինին տենց է գրել, ինքը ծաղրում է շատերին, մեկ էլ գրոտեսկ է, իրանք հիմն են երգում, մեկ է սկսում են Ֆելինիի ֆիլմի նման գժերի նման վազվզել բեմի վրա, հենց երաժշտությունն էլ է տենց արված։ Փոքրիկ քաղաքական կարիկատուրաները մեծ բեմի համար չեն, եթե դրթեն զբաղվել դրանցով, ստիպված կլինեն լսել իրենց դժգոհության սոպրանոն, բասը, բարիտոնը։ Լարա Արաքելյան, Հայկ Խլախյան, Հայլուր։